Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Բարի երեկո, շարունակում ենք աշխատանքը առաջին դրատվականի եթերում, հանդրադառնալու ենք մի աղմկահարույց պատմության խոսքը Պողոս Պողոսյանի սպանությանն է վերաբերում, որը տեղի է ունեցել 2001 թվականի սեպտեմբերի 24-ին Երևանի Արագաստ սրճարանում։ Նա սպանվել է այդ պահին գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանի թիկնապաների կողմից ծեծվելու հետևանքով։ Ականատեսների վկայությամբ ծեծի պատճառ էր հանդիսացել Պողոսյանի կողմից նախագահային ուղղված ողջույնի ձևը հայտնի Պրիվետ Ռոբը։ Չնայած նրան, որ որոշ վկաների պնդմամբ ծեծին մասնակցել են մի քանի հոգի, Քոչարյանի թիկնազորի միայն մեկ անդամի Կուկու մականունով հայտնի Աղամալ Հարությունյանի նկատմամբ դատարանը ներկայացրեց մեղադրանք ու նրան դատապարտեց 1.5 տարվա պայմանական ազատազրկման անզգույշ սպանություն հոդվածով։ Այս դատավճիռը առաջացրեց հանրության ու մարդու իրավունքների պաշտպանության որոշ միջազգային կազմակերպությունների խիստ դժգոհությունը, որոնք մեղադրեցին նախագահ Քոչարյանին հանցագործության մեղավորներին հովանավորելու մեջ։ Եվ տաղավարում իմ գործընկեր Գոհար Հայրապետյանի հետ հյուրընկալել ենք այս աղմկահարույց պատմության առանցքային վկա Բրիտանիայի քաղաքացի դասախոս Ստիվեն Նյուտոնին ու փաստաբան Լուսինե Հակոբյանին։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Պարոն Նյուտոն, 2001 թվականին ինչ նպատակով եք Հայաստանում, ինչպես եք հայտնվել սրճարանում եւ ինչպես դարձաք այս զարհուրելի պատմության ականատես ու վկան։ Mr. Newton, in 2001, how come you were in Armenia and what was the purpose of your visit and how did you appear in Aragast restaurant in Poplavok and how did you become a witness to this horrible incident? I'd been here, in fact, from I think 1998. I work here on behalf of the government, funded by the European Union and then also latterly by the British government, the DFID program. Ես այստեղ եմ 98 թվականից իրականում աշխատում եմ մի պրոյեկտում, որը ֆինանսավորվում էր Եվրամիության եւ մասամբ նաեւ բրիտանական կառավարության կողմից DFID-ի միջոցով. I specialize in regional development and international governance. Այս իմ մասնագիտացումը տարածաշրջանային տարածքային զարգացումն է եւ միջազգային կառավարումը. In September 2001, I was out with some friends, some artists from Cyprus and Armenia, having a nice jazz evening at Poplavok Club. 2001 թվականի այդ երեկոյան ես իմ ընկերների հիմնականում արվեստագետներ, որոնք Կիպրոսից էին, Հայաստանից, Պոպլավոկում էի ջազ լսելու նպատակով. Later in the evening was interrupted by the arrival of the president and Aznavour, Charles Aznavour. Ավելի ուշ այդ գտնվողներին միացան նախագահը եւ Շարլ Ազնավուրը. Everybody greeted them, of course, and off they went to their table inside. We were sitting outside. Եվ բոլորը նրանց ծափարությամբ դիմավորեցին եւ նրանք գնացին ներս զբաղեցնելու իրենց սեղանը, իսկ ես իմ սեղանակիցների հետ նստած էի դրսում. And it transpired that later in the evening, a couple of guys who were celebrating a deal they'd just made, Mr. Nalbandian and Pogosyan, they went over to say hello to Robert Kocharyan because apparently he's from the same village or Karabakh. And ավելի ուշ այնտեղ գտնվածներից երկուսը, որոնք ըստ երևույթին նույն գյուղից էին, Ղարաբաղից, ինչ Քոչարյանը, Նալբանդյանը եւ Պողոսյանը, իրենք մոտեցան Քոչարյանի սեղանին նրան ողջունելու. But then the next thing was the president and Aznavour left, followed by all their bodyguards. Հաջորդ արդեն պահերին ես հիշում եմ, որ Քոչարյանը եւ Ազնավուրը գնացին այդտեղից, նրանց հետևեցին նրանց թիկնապահները. These two guys, Pogosyan and Nalbandian, followed them. Այդ երկու անձինք Պողոսյանը եւ Նալբանդյանը եւս հետևեցին նրանց. And then the next thing we saw, I was sitting literally facing the gents' toilets downstairs here.
Ես նստած էի այն մասում, որ դեմ հանդիման զուգարանին and the stairs up to the road. The next thing we saw was them being pushed down by these bodyguards, pushed down these steps. Նաև դեմ հանդիման այդ փողոց ստանող աստիճանները եւ հաջորդ բանը, որ ես տեսա, այն էր, որ այդ երկու անձանցը հրմշտելով այսպես թիկնապահները իջեցնում էին աստիճաններով ներքև. People were shouting, "Leave them alone." Մարդիկ գոռում էին թողեք նրանց, թողեք նրանց. And my wife sitting here, she said, "Oh, they'll kill them." Իսկ կինս, որը նստած էր կողքից, ասաց, որ նրանք այս մարդկանց սպանելու են. I couldn't sit there and do nothing, so I went in. Ես չի կարող այնտեղ նստած մնալ եւ մտա զուգարան. Probably a silly thing to do, but anyway. Թեևս գուցե հիմար բան էր արածս, բայց այդպես արեցի. And as I went downstairs, and as I entered, this man called Cuckoo, whatever, who was beating hell out of Nalbandian. Եվ երբ ես մտա այդ անձը, որի անունը Կուկու էր, ինքը ծեծում էր Նալբանդյանին. I pushed him out of the way. Ես բրթեցի նրան մի կողմ. Shouted to her to stop, which he did amazingly. Եվ գոռացի, որ նա կանգ առնի, ինչը որ նա արեց. But then I saw the legs of Pogosyan sticking out of the toilet. Եվ տեսա, որ Պողոսյանի ոտքերը զուգարանից դուրս էին գտնվում. And I went in, and his head was very badly beaten. Եվ ես ներս մտա եւ տեսա, որ նա ըստիավին գլխին ուրկին հարվածներ էր կրել եւ տեսքը այդպիսին էր. He had a contusion size of my thumb on one side, which showed he'd been hit with either a pistol or a bar. Եվ նրա գլխի վրա վնասվածքները ցույց էին տալիս, որ ըստիավին նրան ատրճանակով հարվածել են. I was shouting at this stage, adrenaline, I guess, to get some help. Ես այդ պահին գոռում էի, որ օգնության էի կանչում. My wife had come into the gents' toilets to see what happened to me. Կինս մոտեցավ տղամարդկանց զուգարանին տեսնելու, թե ինչ է կատարվում ինձ հետ. I shouted to her to get the medics. Ես գոռացի, որ նա գնա եւ բժիշկներ կանչի. And meantime, the guy from the Popular Club came and just threw water over this man. Իսկ Պոպուլավի այդ առագասրճանից մեկը եկավ եւ ջուր լցրեց Պողոսյանի, Պողոսյան. The man, yeah, Pogosyan, sorry. Պողոսյանի վրա. And the two guys came, medics came very quickly, and they said he's dead. Բժիշկները շատ արագ եկան եւ ասացին, որ նա մահացել է. I came up the stairs and to go out to join my friends, and the Minister of Justice was standing there. Ես աստիճաններով բարձրացա, որպեսզի միանամ իմ ընկերներին, տեսա, որ արդարադատության նախարարը այնտեղ կանգնած էր. He was on his phone. Ինքը խոսում էր հեռախոսով. And I shouted to him, "Get these men arrested." Եվ ես գոռացի, որ նա ձերբակալել տա այդ He մարդկանց. closed his phone, put it in his pocket, and walked off. Նա փակեց հեռախոսը, դրեց իր գրպանը եւ գնաց այդտեղից. Then I started to get a bit nervous. Հետո ես մի քիչ նյարդայնացա. So I shouted out at the top of my voice, "While you're all listening to this jazz that just murdered a guy here." Եվ մարդկանց վրա գոռացի, որ մինչ դուք բոլորը ջազ էիք լսում, այնտեղ սպանեցին այդ մարդուն. And the music stopped. Հետո դրանից հետո երաժշտությունը դադարեց. And my wife and friends said, "You better go." Ու կինս ու ընկերներս ասացին, որ ավելի լավ է գնանք այստեղից, ու մենք գնացինք. Փաստացի ձեր միջամտությունը փրկեց հենց Նալբանդյանի կյանքը եւ մենք ունենայինք երկու զոհ, եթե դուք չմիջամտեիք, իսկ ձեզ փրկեց այն փաստը, որ դուք Մեծ Բրիտանիայի հպատակ եք, որովհետեւ համոզված ենք եւ վստահ եմ շատերն են կիսում այդ կարծիքը, որ դուք կլինեիք երրորդ զոհը, եթե փորձեիք միջամտել. I believe your interference saved Nalbandian's life, and I also believe that your life was saved because you were a British national, and had you not been British national, you would have been the third victim. Yeah, probably. But I'm glad I helped Nalbandian. I'm just sad that he apparently was too frightened to go and testify when they took this cuckoo to court. Ես ուրախ եմ, որ ես փրկեցի Նալբանդյանի կյանքը, բայց որքանով ինձ է հայտնի, նա բավական վախեցած էր ցուցմունքներ տալու համար ընդդեմ Կուկուի. And you can imagine, obviously, someone was putting pressure on the family not to. Եվ ակնհայտորեն մարդու ընտանիքի վրա ճնշումներ էին գործադրում դա կանխելու համար. I mean, I had to go. I had finished my project here, and I was gone within a few days.
but I went directly to the British Embassy in Bucharest and I made a statement. Իմ ծրագիրն ավարտվել էր եւ ես պետք է գնայի մի քանի օրից, բայց Ռումինիայի գնալու, բայց այնտեղ գնացի Ռումինիայի բրիտանական դեսպանատուն եւ գրեցի իմ բացատրությունը. Apparently the statement was never submitted by Ruben Sahakian because it was in English. Եվ որքանով ինձ է հայտնի այդ բացատրությունը չներկայացվեց դատարանին Ռուբեն Սահակյանի կողմից, որովհետև այն անգլերեն էր. So it was never heard and there were no other witnesses in there. Հետևաբար այդ բացատրությունը քննության չի արժանացել, իսկ այնտեղ այլ վկաներ չեն եղել. Clearly, you know, it's been on my mind all these years. It's never gone. Այս միջադեպը իմ ուղեղում է եղել, իմ մտքին է եղել տարիներ շարունակ եւ ես դա չեմ մոռացել բնականաբար. You know, I deliberately didn't mention my wife in my statement and made no mention of her family because I didn't want to put them at risk. Ես դիտավորյալ իմ կնոջ մասին եւ նրա ընտանիքի մասին չեմ հիշատակել իմ բացատրության մեջ, որովհետեւ չէի ուզում նրանց կյանքը վտանգել. But she was very brave coming into the gents' toilets. Բայց պետք է նշեմ, որ նա եւս շատ համարձակ էր, որտեվ մտել էր տղամարդկանց զուգարան իմ հետևից. She now lives in Britain. Հիմա Բրիտանիայում է ապրում. Ռուբեն Սահակյան փաստաբան հիշատակեցիք, դա այն նույն փաստաբանն է, որը հիմա Քոչարյանի պաշտպանությամբ է զբաղվում. Ruben Sahakian, is he the same lawyer that defends Kocharyan now? I think he is. Yeah, I think I've only ever come across him once, and that was I was with another lawyer in a cafe on Sariam, and he said that's who he was because he said hello to him, so he obviously knew him. Ես ընդհանրապես մի անգամ եմ նրան տեսել մեկ այլ իրավաբանի հետ սրճարանում Սարյանի վրա եւ այդպես նա ինձ ասել է որ I mean, what is very strange to me is that apparently the guy Kuku was charged under manslaughter, which for me it was murder. This is not manslaughter. It was clearly premeditated and executed. And he got 20 months suspended sentence. I mean, I'm just staggered by that. In my country, you can get 5 years just for talking as I am now. Ես շոկի մեջ եմ, երբ իմացա, որ Կուկուին մեղադրանք էր առաջադրվել ոչ թե սպանության համար, որտեղ այնտեղ առկա էր ուղղակի դիտավորություն եւ իմ պետությունում նման հանցագործության համար 5 տարի կտային։ Եվ սպանությունից անցել է 18 տարի ու գրեթե 2 տասնամյակ անց դուք Երևանում եք։ Նշեցիք, որ գուցե արդեն ենթադրում ենք պատճառը վախերն էին, հա, ճնշումներ, հետապնդումներ նախկինում, իսկ դրանք որևէ առարկայական ձև ունեցել են, եղել են ձեզ վրա ուղիղ ճնշումներ, փորձել են ձեզ հետ կապվել, հետաքրքրվել են ձեզանով առհասարակ եւ ինչու հենց մոտ 2 տասնամյակ առաջ հիմա արդեն դուք Երևանում եք եւ պատրաստ եք խոսել սրա մասին։ So about 20 years passed 18 years. From this incident. Yeah. Till this month. You spoke about your concerns, pressure. Yeah. Like, have these pressures and has such pressure been realistic or very real? And also another question: why have you decided to talk now? Okay. Look, things were pretty dodgy in those days. It wasn't straightforward. There was a shooting outside my office window in broad daylight, so it was not unusual to have some violence around the place. Several murders, in fact, at the time. Այդ ժամանակ իրեն հայտնի են եղել այլ սպանությունների դեպքեր, ասում է, որ իր գրասենյակի պատուհանից էլի ինչ որ կրակոցներ է լսել եւ լսել է այլ սպանությունների մասին եւ բավական մտահոգիչ էին այդ ժամանակվա իրադարձությունները եւ անսովոր չէր I was out of the country for 6 months. I left the country for 6 months. And I was asked to come back by PricewaterhouseCoopers, in fact, to come and do a project here. And I միջադեպից հետո մոտ 6 ամիս ինքը բացակայել է Հայաստանից, բայց հետո PricewaterhouseCoopers-ը իրեն խնդրել է գալ եւ մեկ այլ ծրագիր անել այստեղ. My wife didn't want to come back. Ինը չի ցանկացել վերադառնալ. But I said, look, at my age I don't give a damn. You can kill me, who cares? You know. Բայց ինքն ասել է, որ ոնց որ իր տարիքում այդքան է ինքը մտահոգված չի իր կյանքի համար, կարող են եւ իրեն սպանել։
But what made it important this time was I heard what was going on with the Constitutional Court, and this worried me because I keep in touch, obviously. I've got homes in Malta and home here, and I keep in touch, and I'd heard he was jailed, then he was released, then he was jailed again, and I then thought, no, not again. If this Constitutional Court is going to screw it up, the man will be released, and this is totally immoral. Not just on the grounds of his fraudulent charges and what have you, but the fact that he, in my view, was well behind and knew what these guys were doing. He knew about it, and therefore I said I was speaking up. That's the only reason. I like to relax. It's not for me to give it. Sorry. Ասում եմ, որ ինքը հետևել է այս իրադարձությունների ընթացքին Քոչարյանի հետ կատարվող եւ այն պատճառով, որ ինքը բնակվում է եւ Մալտայում եւ Հայաստանում եւ հետևելու տեսել է թե ինչպես են մեկ նրան կալանավորել, մեկ ազատ արձակել, մեկ էլի կալանավորել, հետո հետևել է սահմանադրական դատարանում գործի ընթացքին եւ մտածել է, որ եթե նրան ազատ արձակեն, ապա դա շատ վատ կլինի իրականում եւ համոզված է, որ Քոչարյանը իմացել է, որ այդ անձինք այդ Պ Պողոսյանին եւ Նալբանդյանի հետ նման կերպ են վարվելու։ Դուք պատրաստում եք դատարանում կրկնել այն ցուցմունքը, որ 2001 թվականին դատավորումնացական Մարտիրոսյանի նախագահած դատարանը որոշեց հաշվի չառնել այն հիմնավորմամբ, թե անգլերեն է ցուցմունքը։ Ձեր կարծիքով այսօր ձեր ցուցմունքը ինչպիսի ազդեցություն կունենա հենց Ռոբերտ Քոչարյանի մեկ այլ դատավարության մարտի 1-ի դատավարության գործի վրա եւ գործընթացների։ So you decided to repeat your statement which you gave years ago and which the court didn't accept because it was in English. So what do you think? What would be its impact on this other case connected to March 1? Sure, thank you. But I did send a copy of this to Mr. Pashinyan in October of last year. Ես անցած տարվա հոկտեմբերին այդ բացատրությունը ուղարկել եմ նաև պարոն Փաշինյանին. And basically congratulating him in his new post and also thinking it's a good idea for him to know what went on. Շնորհավորել եմ նրան իր նոր պաշտոնում նշանակվելու կապակցությամբ եւ ասել եմ, որ ճիշտ կլինի, որ ինքը տեղյակ լինի, թե այդ օրը ի վերջո ինչ էր կատարվել. I never received an acknowledgement or anything. Այդ նամակի ստացման հաստատում ինքը չի ստացել. I'm a Christian and I also think justice should be seen to be done. And it's a good time now for your country. You've had your Velvet Revolution. Now you should make sure you follow it up because if you just have that and do nothing, nothing changes. Ասում եմ, որ ինքը քրիստոնյա է եւ հավատում է, որ արդարադատությունը պետք է իրականացվի եւ շատ լավ բաներ այն, որ արվեց այստեղ Թավշյա հեղափոխությունը, բայց դրան պետք է հետևեն նաեւ այս քրեական հետապնդումները եւ գործերը, որպեսզի ավարտին հասցվի հեղափոխությունը։ It's my duty as a citizen of anywhere to intervene, and that's all I've done. And I'm sure many others would do the same. Որպես քաղաքացի դա իմ պարտքներ միջամտելը եւ անել այն ինչ արեցի եւ վստահ եմ, որ շատ մարդիկ այդպես կվարվեին։ Դուք նշեցիք, որ ձեր կինը, երբ Թիկնազորի անդամները Պողոս Պողոսյանին եւ Նալբանդյանին տանում էին դեպի Զուգարան, բացականչեց նրանք կսպանեն այս տղամարդկանց։ Որտեղից ձեր կնոջ այդքան հստակ պատկերացում հայկական իրականության մասին, որը տիրում էր այդ թվերին։ So you mentioned that when these bodyguards were dragging this man to the men's toilet, your wife shouted they would kill him. How did your wife had such a clear idea of the Armenian reality at the time? She always said to me, I don't understand Armenia and I don't know how Armenians are. Maybe she's right, I don't know. But she was very clear that they are gone. And that was why I jumped up and did something. Ասում եմ, երբեք լավ չեմ հասկացել հայկական իրականությունը, բայց ինքը այդ պահին վստահ էր, որ իրենց վերջը տալու են եւ այդ պատճառով էր, որ ես տեղիցս վերցածկեցի եւ միջամտեցի. I would add to that I was dressed in my normal suit and bow tie and all. They probably thought I was an ambassador or somebody. Նաև պետք է ավելացնեմ իմ հագուստի մասին, որ այդ օրը այդ կոստյումով է եւ այդ
բանտիկով, այսպես ասած, եւ երևի մտածեցին, որ ես դեսպան եմ, դրա համար ինձ հետ ոչինչ չպատեց. But I think, you know, the reason he stopped was he was probably shocked that anybody would intervene. I'm sure they just thought they could do what they liked. Եվ նաև այդ թիկնապահները չէին մտածել, որ ինչ որ մեկը կմիջամտի եւ այսպես հանգիստ էին, որ իրենք կանենեն ինչ որ պետք է անեն. I mean, people were shouting, leave them alone, but they took no notice. Մարդիկ գոռում էին այդտեղ նրանց բաց թողեք, բայց նրանք ուշադրության չէին արժանացնում այդ գոռգոռոցները. They're just thugs to me. Նրանք ուղղակի սրիկաներ էին ինձ համար. Իսկ հիմա առհասարակ այս գործը ինչ փուլում է, ինչ քայլեր են կատարվել, մեզ արդյոք սպասվում է աղմկահարույց պատմության բացահայտումներով մեկ այլ դատական process. So what is the progress of this case? What steps have you taken, and whether do you think there will be another detection of a crime? You know, where I come from, we have this what do you call it? You know, date when it's written off. Statute of limitations. Statute of limitations, yeah, thank you. So I don't know what applies in Armenia. I'm not a lawyer. I'm just a normal person. But I hope that if the state prosecutor gets hold of this, the new one, I hope it's a new state, maybe the old one. If it's a new one, I hope that my best thing is they reopen the case and make him pay for it. Ասում եմ, ես գիտեմ, որ գործում է վաղամության ժամկետ հասկացությունը, բայց թերևս ես իրավաբան չեմ ասում, որ չեմ կարող ասել ինչ կլինի, ամեն դեպքում, եթե նոր դատախազը գուցե եւ նա հինն է, ինքը շատ տեղյակ չի, ինչ է փոխվել, ինչ չի փոխվել, եթե գուցե հետամուտ լինի, ինչ որ բան դուրս գա. At the very least, people must know just what sort of a man he was, because any man who can do that is not a normal man. Առնվազն մարդիկ պետք է իմանան, թե ինչ տիպի մարդ է նա, որովհետև մարդը, որի վիճակի է դա անելու, չի կարող նորմալ մարդ համարվել։ Եվ դուք Լուսինա այս գործով անմիջական մասնակցություն ունեք, ինչպես է գնահատում հնարավորությունները այս գործի վերաբերյալ, գործը վերաբացելու, նոր ընթացք տալու, նոր հանգամանքներ պարզելու։ Եվ դրա ազդեցությունը այս գործընթացի մարդի մեկի գործընթացի վրա։ Իմ կարծիքով երկու գործերը իրար հետ փոխկապակցված չեն, ամեն դեպքում ինչ էլ որ լինի, կարևորը իրոք ճշմարտության պատկերի վերարտադրությունն է եւ հենց այդ մասով էլ ես շատ կարևոր եմ համարում այն, որ Ստիվեն Նյուտոնը մեծ համարձակություն է դրսևորել եւ այդ ժամանակ միջամտելով եւ թեկուզ եւ անհանգստություն ունենալով իր եւ իր ընտանիքի կյանքի համար թեկուզ Ռումինիայից այդ բացատրությունը գրելով եւ ուղարկելով Հայաստան, դա շատ կարևոր քայլեր էին, այդ ժամանակ հիշում ենք բոլորս ինչ մթնոլորտ էր եւ նույնիսկ այսօր տեսնեմ, ես չեմ ուզում շտապել, այդ հայտարարությունը մենք երեք ներկայացրել ենք, արձեռն մուտք ենք արել գլխավոր դատախազություն, կտեսնենք, թող իրավապահ մարմինները գնահատեն այդ ցուցմունքը, թե որքանով այն կարող է դիտարկվել որպես նոր Երևան եկած հանգամանք եւ ամեն դեպքում հանրությունը պետք է իմանա իրականությունը եւ իմանա դա ականատեսից այդ դեպքերի մասին եւ դա եւս շատ կարեւոր հանգամանք է։ Փակ ինֆորմացիա կա, որ Հայաստանում Բրիտանիայի դեսպանը, որը օգնել էր պարոն Նյուտոնին անվտանգության տեսանկյունից նաեւ լքելու Հայաստանը եւ մտավախություն ուներ իր անվտանգության համար, երբ ներկայացրել է զեկույց այս ամենի մասին, իրադարձության մասին, հյուպատոսներից մեկը, չեմ ուզում բարձրաձայնել թե որ երկրի, իր սեփական անվտանգության նկատառումներով լքել է Հայաստանը։ There was information that when the ambassador that helped you leave Armenia, when he or she reported about the case, one of the consuls left the country out of considerations for his or her own safety. I have no idea. I mean, Timothy, that was the ambassador then, he was extremely helpful, yes. And his advice was that I should just go as normal, so I did. Այս պատմության ցավալի դրվագներից մեկն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը դրվագ միջադեպից հետո հայտարարել էր, որ եթե Պողոս Պողոսյանը ողջ մնար, ինքը դեռևս հարցեր կունենար իրան եւ խոսելիք ասելիք ուներ դեռևս իրան։
Ինչպես է գնահատում այս արտահայտությունը։ One of the saddest parts of the story was that ex-President Kocharian also was known to have made a statement along the lines that had this man been alive, he would have still had something to tell him. How would you assess this? He would have something to say to him? What? Sorry? I don't know. It's hearsay. I have no idea. It's not hearsay. He said this on publicly. I don't know. You can speculate if you want, but I don't. I'm only living with the memories of the facts. But I mean, the speculation would be that he took offence that these guys should approach him when he's entertaining Aznavour, and that he didn't like it. He thinks he's up here and they're somewhere here. Maybe. Չեմ կարող ասել այդ դրանք չեմ կարող մեկնաբանել, բայց կարող եմ ասել, որ ըստ երևույթին նրան շատ դուր չէր եկել այն, որ այդ երկու անձինք մոտեցել էին իրան եւ իրեն եւ երևի համարել էր, որ ինքը այսպես վերևում է, նրանք ներքևում եւ այդ ամեն ինչը դրա հետևանքներն են։ It's natural for guys to defend themselves, but I remember after the time this cuckoo guy saying that the Pogosyan had started the fight and that he'd fallen and hit his head on the toilet. All of this is bullshit, is the word I would use. It's just. Ասում եմ իհարկե նա պետք է պաշտպաներ իրեն ինչ որ կերպ նաև հիշում եմ որ այդ կուկուն էլ ասել էր որ առաջինը Պողոսյանն է սկսել ծեծ կրտուկ հետո ընկել է եւ հարվածել է գլուխը զուգարանին այդ ամբողջը իհարկե աբսուրդ էր իհարկե ինքը ավելի կոպիտ բառ օգտագործեց աբսուրդը այնքան խորն էր որ կուկուին հետագայում թանկարժեք ավտոմեքենա նվիրեցին այս սխրագործությունը իրականացնելու համար զուգարանային հերոսությունը Absurd was so deep that later on Google got a luxurious car as a gift for this. I didn't know that. For his killing. I understand he's dead though, he got cancer. Ես մեմ տեղեկություններով նա ինչ որ քաղցկեղից մահացել է, բայց ելի չգիտեմ ինչքան են դրանք ճիշտ։ Իսկ դες չզարմացրեց արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանի ռեակցիան, երբ դուք մոտեցաք եւ բարձրաձայնեցիք ու խնդրեցիք ձերբակալել եւ միջամտել այս ամենին։ How would you assess the reaction of the then Minister of Justice when you approached him and asked him to have them arrested? I found it staggering that it was just pure indifference. The reaction I have is he didn't want to know. I'm gone. Ասում ինձ համար շոկային էր, որ ուղղակի կատարյալ անտարբերություններ իրենք ոչինչ չէին ուզում լսեին, ուղղակի նա գնաց այդտեղից։ He could have spoken to me, but he didn't. Կարող էր եւ խոսել ինձ հետ այդ օրը, բայց չխոսեց։ Եվ այդ կատարյալ անտարբերության ու տերորի մեջ Հայաստանը ապրել է երկար տարիներ։ Շնորհակալություն ձեր քաջության համար, որ անգամ տարիներ անց այդ միջադեպը, այդ դաժան սպանությունային փաստը, որ Պողոս Պողոսյանը մահացել է ձեր ձեռքերի մեջ, ձեզ հանգիստ չտվեց եւ Թավշյա հեղափոխությունից հետո դուք ցանկացած այդ փոքր առիթ օգտագործեցիք եւ քաջություն ունեցաք վերադառնալու ու վերականգնելու արդարությունը։ Շնորհակալություն ձեզ։ Thank you. Thanks very much. Իմ գործընկեր Գոհար Հայրապետյանի հետ հյուրընկալել էինք Բրիտանիայի քաղաքացի դասախոս Սթիվեն Նյուտոնին ու փաստաբան Լուսինե Հակոբյանին։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում։